մարդկային ոչինչ չկար իրենց մեջ, բայց մարդկային ոչինչ չկար։ Ես նաև այստեղ զարմանում եմ քաղաքացիների վրա, ովքեր 2018-ին եկան սրանց հետևից։ Մարդիկ ակնհայտ ասում էին, որ մենք տեսեք դագաղներով ենք եկել իշխանության։ Ոնց կարելի էր իրենց հետևից ուղղակի գնալ այդքանից հետո։ Իրենց ենթադրում ենք մարզից բռնի էլի տեղահանում ենք ժողովրդին։ Մենք իրենց հեռացնում ենք աշխատանքից, դպրոցը ձեռքից վերցնում ենք, ասում ենք դե գնացեք։ Սա էլ է բռնության մի ձև։ Բայց այս իշխանությունը եկել է նրա համար, որ քանդի կրթական համակարգը, տապալի ամեն ինչ Ժաննա Անդրեասյանի գլխավորությամբ։ Յուրաքանչյուր խնդրի լուծում գալիս է մեկ բանից՝ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից զրկելուց։ Երբ որ ինքը չլինի, կլինի ամեն բան։ Իր տեղում թե կրթական, թե ռազմական, բոլոր համակարգները եւ թե ֆուտբոլը, վստահեցնում եմ։ Ոնց որ առաջ էր են հին բարի ժամանակներում։ Չի կարելի ազգի դավաճաններին ներել երբեք։ Չի կարելի 5000 զոհերին պլյուս մինուս անողին երբեք ներել։ Տեսանք դիահերձարաններում ինչ վիճակ էր պատերազմից տարիներ անց։ Չի կարելի այդ մարդուն ներել երբեք։